Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության զորակոչվելու դեպքում ոչ ուշ, քան համապատասխան ծանոցագրում նշված ժամկետից 3 օր առաջ գործատուն ծառայության ամբողջ ժամանակահատվածով դադարեցնում է աշխատանքային հարաբերությունները աշխատողի հետ եւ լուծում է աշխատանքային պայմանագիրը։ Պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից զորացրվելուց հետո 1 ամսվա ընթացքում աշխատողը կարող է դիմել գործատուին աշխատանքային հարաբերությունները վերականգնելու եւ նոր աշխատանքային պայմանագիր կնքելու համար։ Եթե նշված ժամկետում աշխատողը դիմել է գործատուին, ապա վերջինս պարտավոր 3 օրվա ընթացքում կնքել նոր պայմանագիր, որի պայմանները աշխատողի համար չեն կարող նվազ բարենպաստ լինել, քան նախորդ պայմանագրի պայմաններն էին։ Զինվորական հաշվառման պարտականություններ կատարելու, զորակոչային տեղամասերի կցագրվելու եւ վարժական հավաքների կանչվելու ընթացքում աշխատողի հետ աշխատանքային հարաբերությունները կարգավորվում են օրենքով սահմանված կարգով։ Զինվորական հաշվառման պարտականություններ կատարելու, զորակոչային տեղամասերին կցագրվելու եւ վարժական հավաքներին կանչվելու ընթացքում մշտական աշխատանքի վայրում անկախ կազմակերպ իրավական ձևից պահպանվում է քաղաքացիների աշխատատեղը, պաշտոնը եւ միջին աշխատավարձը։ Մշտական աշխատանք չունեցող պայստազորայինները վարժական հավաքների ավարտից հետո միանավակ ձևով վարձատրվում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պայմանագրային զինծառայողների համար սահմանված դրամական բավարարման համարժեք չափով եւ կարգով։